Սուրբ Հովհաննես Բոհոս երկրորդ Ավազանի անունով Կարոլ Յոզեֆ Վոյտիլա Ծնած է 18 մայիս 1920-ին Վադովիցեի մեջ Լեհաստան Ինքը գրծերն է իր հոր Կարոլ Վոյտիլայի եւ իր մոր Էմիլի Կազարովսկայի զավակներուն մեջ Իր մայրը գմահանա 1929-ին Իր մեծ եղբայրը Էդմոնդ, որպես ժիշկեր, գմահանա 1932-ին։ Իրենց հայրն էլ, որ նախկին ենթասպա, գմահանա 1941-ին։ Իսկ իրենց քույրը Օլգան գմերնի իր ծնունդեն առաջ։ Ան գմը գրդվի 20 հունիս 1920-ին, իսկ 9 տարեկանին գստանա իր առաջին հաղորդությունը։ 18 տարեկանին էլ Սուրբ Տրոշմա 1938-ին գարչանակրվի Թադրոնի 10-12 բաժինը 1942-ի սկիզբը սկալով իր քահանայական գոչումը գհետևի գազմավորման 10-12 Կրակովիայի գախտակողի նորընձայրանին մեջ անգի հետ գղրգվի հրոմ կարդինալ Սապիենցիայի գոմե Եվ ոն գշարունակի իր պարսակույն մասնակիտական կահանայական ուսումները Դոմենիկյան հայրերուն համալսարանը Անջելիկում 1948-ին գբաշտպանե իր աստվածապանական ավարդաճարը նվիրված հավատքին մասին Սուրբ Հովհաննես Խաչի ծերագերդին ընդմեջեն 1953-ին գբաշտպանե Լուբլինի գաթոյգի համալսարանին մեջ իր ավարդաճարը հետևյալ խորակրով արժեքավորում գաթոյգե պարոյակիտությունը հաստատելու գարելյության Մաքս Շուլերի պարոյակիտական թերության հիմին վրա 1 նոյեմբեր 1946-ին քահանակը ծերնաթրվի 4 հունիս 1958-ին Պիոս 12-րդ քահանայապետը զինք կանվանե դիդղոսավոր եպիսկոպոս Օմբիի եւ օգնական եպիսկոպոս Կրակովիայի 28 սեպտեմբեր 1958-ին գստանա եպիսկոպոսական օծումը 13 հունվար 1964-ին Բոհոս 6-րդ քահանայապետը զինք կանվանե Կրակովիայի արքեպիսկոպոս 26 հունիս 1967-ին զինքը պարշրացնե կարդինալության աստիճանի Սուրբ Սեզարի դիտղոսով։ 1978-ին կահնայապետական ընտրության կոնկլավի ժամանակ 16 օգտեմբերին գնդրվի Հրոմի կահնայապետ և գնդկրգե Հովհաննես Բոհոս երկրորդ անունը։ Իր կահնայապետության 26 տարիներուն ընթացքին Հովհաննես Բոհոս երկրորդ կահնայապետը գգադարե 104 առաքելական ճամփորդություններ Իտալիայեն դուրս եւ 146 այցելություններ Իտալիայեն ներս։ Միանգամայն Հրոմի եպիսկոպոսը լալով գայցել է իր դեմին 333 ժողովրդապետություններեն 317-ը։ Իր նախորդներեն ավելի հանդիպած է Աստծո ընդրա ժողովուրդին եւ աշխարհի երկիներու պատասխանատուներուն հետ։ Իր սերը երիտասարդներուն հանդեպ զինք կմղե 1985-ին սկսելու երիտասարդական համաշխարհային օրերուն։ Մյուս կողմը իր ուշադրությունը ընտանիքի հանդեպ կարդահայտվի կազմակերպելով ընտանիքներու համաշխարհային հանդիպումներ 1994-ին։ Ան հաջողությամբ առաջացուց երկխոսությունը հրեաներուն հետ եւ ուրիշ կրոններու ներկայացուցիչներու հետ։ Անոնց էր ավիրելով երբեմն խաղաղության համար աղոտքի հանդիպումներու հատկապես ասիզիի մեջ։ Բերգուճյան դարվյուն արդիվ, ինչպես նաև Մարեմյան և Սուրբ Հաղորդության դարիներուն ընթացքին, ան հոգևորապես նորոգեց եկեղեցին։ Հովհաննես Բոհոս երկրորդ գադարեց 147 երանցման արարողություններ և 51 սերպատասման արարողություններ։ Ան Սրբուհի Տերեզա Մանուկ Հիսուսին հայտարարեց եկեղեցու ուսուցիչ։ Հովհաննես Բոհոս երկրորդ նախակահեց 15 եպիսկոպոսական սինոտոսներու 6-ը սովորական հավաքույտներ։ 1-ը ընդհանուր արդասովոր, 8-ը հատուկ հավաքույտներ։ Իբր աստվածապան, փիլիսոփա,
կրակե դե մասնակետ ուսուցիչ 5 կիրքեր հրադարագեց։ Ան վաղճանեցավ Վատիկանի մեջ 2 ապրիլ 2005-ին, երեգոյան ժամը 9:37 վարգյան անց, մինչ այդ կսկսեր գիրագին Աստուծո օրը։ Իր հուղարգավորության տաղման արարողությունը դեղի ունեցավ 8 ապրիլ 2005-ին։ Իր հաջորդը Բենեդիկտոս 16-րդ քահանայապետը զինք երանացուց 1 մայիս 2011-ին, իսկ 27 ապրիլ 2014-ին Ֆրանցիսկոս քահանայապետը երանելի Հովհաննես Պողոս 2-րդ բաբը Սուրբ Հրճագեց Սուրբ Պետրոսի հրապարակեն Վատիկանի մեջ։ Սուրբ Հովհաննես Պողոս 2-րդ քահանայապետը իր քահանայպետական կյանքին ընթացքին գադարեց զանազան առաքելություններ։ 24 հունվար 1979-ին Հովհաննես Պողոս 2-րդ գնդունի Սուրբ Աթորին խնդրանքը որպես խաղաղարար միջամուխ լալու Արժանտինի և Չիլիի կառավարություններում միջև ձգած հարցերը լուծելու։ 4 մարտ 1979-ին առաջին բաբական շրջափերական նամակը գհղե ամբողջ աշխարին՝ Հիսուս Քրիստոս Բրգիչ աշխարի խորակրով։ Նույն տարվում 29 սեպտեմբերին իր անտրանիկ հովական այցելությունը կգադարե դեպի Իրլանդա և Միացյալ Նահանգներ, մինչև 8 հոկտեմբեր։ 4 ապրիլ 1980-ին ավակ ուրբաթ օրը առաջին անգամ ըլալով Հովհաննես Պողոս 2-րդ գմեգնի Վատիկանյան մայրդաջար խոստովանեցնելու համար հավատացյալները։ 26 սեպտեմբեր 1980-ին գուգումարե սինոտոսմը, որուն նյութը կհանդիսանա քրիստոնեական ընտանիքի բարդականությունները ժամանակագից աշխարհին մեջ։ 13 մայիս 1981-ին երեգոյան ժամը 5:19 վարյան անց Հովհաննես Պողոս 2-րդ զոհ գտարնա մահապորցիմը գադարված թուրք երիտասարդ Ալի Ակճայի կողմէ Սուրբ Պետրոս հրապարակին վրա։ Ձարաբես վիրավորված բաբը հիվանդանոց կփոխադրվի, ուր կմնա 6 ժամ գործողության սենյակը։ 17 մայիս 1981-ին մահապորցեն 5 օր ետք։ Բաբը գսե, ես գաղութեմ այդ եղբոր համար, որ ինձի զարգավ և զինք անգեղ ձորեն ներեցի։ Դասնյերեք մայիս 1982-ին Ֆաթիմայի աստվածազնը արձանին արջև Հովհաննես Պողոս 2-րդ որպես երախտագիտություն ամբողջ աշխարը գնվիրե Սուրբ Գույս Մարիամի սրդին։ 1985-ին խանդավառված երիտասարդներու ներկայությունեն և որոնց ներկայությունը իր սրդին հույսն էր, ամբողջ եկեղեցվո հույսը գհիմնե համաշխարային երիտասարդաց օրը։ 25 դեկտեմբեր 1990-ին Սուրբ Ծննդյան պատգամին ընթացքին հրոմեն ամբողջ աշխարի ուրբի էտ օրբի ժամանակ գպատկամե ըսելով. «Բադերազմը բադահար մնե առանց վերադարձի և գոչ կուղե բարսկական տերագղզիի մեջ խաղաղություն հաստատելու համար»։ Նույն տարվան 12 հուլիսին Գեսորվա ժամը 12-ի հրեշտակային աղոթքի ադեն Հովհաննես Պողոս 2-րդ գհայդարարե հավատացյալներուն, որ նույն իրիգունը պիտի մտնե Ջեմելլի հիվանդանոց գործողությանը համար։ 9 հունվար 1993-ին Ասիզիի մեջ աղոթքի հատուկ հանդիպումը գնահատակ է Եվրոպայի խաղաղության համար
եւ մանավանդ Բալկանյան երկիրներու խաղաղության համար։ 25 մարտ 1995-ին շրջափերական նամագմը գհրադարագե, որուն խորակիրն է Evangelium Vitae, որ գթարգմանվի մարդկային յանքի արժեքը։ 10 մայիս 1997-ին հովագան այցելությունը կգադարե դեպի Լիբանան, որուն ընթացքին հանդիպումը կունենա Լիբանանի երիտասարդներուն հետ Հարիսայի աստվածամոր մայր դաջարին մեջ։ Հիսուսի ծննդյան 2000-երորդ մեծ Հոպելյանին արիտով մարդ 2000-ին սրբազան քահանայապետը գայցել է Երուսաղեմ։ 25 սեպտեմբեր 2001-ին սրբազան քահանայապետը գահասնի Երևան։ Զինք կհյուրընկալեն ամենայն հայոց կաթողիկոս Գարիկին երկրորդ եւ Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյան։ 26 սեպտեմբերին Գարիկին կաթողիկոսին հետ գայցել է Ջիջերնագապերտը։ Եվ նույն օրը սրբազան քահանայապետը ամենայն հայոց կաթողիկոսին հետ աղոթքի երեկոմը գանցել է Նորաշեն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր դաջարին մեջ Երևան։ 27 սեպտեմբերին սրբազան քահանայապետը գբադարակե Էջմիածնի մեջ եւ իր կարոզի մեջ Հովհանես Պողոս երկրորդ գսե. «Գոչ կուղեմ ցեզի աղոթելու առանց դադարի, որբեսի Սուրբ Հոգին բոլորս լեցնե, ինչպես որ քաջությամբ լեցուց Սուրբ Նահատակները»։ Նաեւ գոչ կուղեմ քաջությամբ հետևելու Քրիստոսին, որ է ճանապարհ, ճշմարտություն եւ կյանք։ Հունվար 2005-ին Հովհանես Պողոս երկրորդ սրբազան քահանայապետը Սուրբ Պետրոսի շրջապագեն ներս իր ձանր հիվանդ վիճակին գնախակահե բացումը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ արձանին, որուն ձեռնարկած էր ամենաբադիվ և քերերջանիկ դեր ներսես Պետրոս 19-րդ կաթողիկոս պատրիարք Դանանգիլիգիո կաթողիկի հայոց։ Ահա վասիկ մարդմը, որ քահանայապետ եղավ, և քահանայապետմը, որ մարդ մնաց, Սուրբ Հովհանես Պողոս երկրորդ։